Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում կլինի լուսնային բարենպաստ օրերի վերաբերյալ բոլոր ոլորտների համար։ Ես կնշեմ միայն լուսնային օրերը, խնդրում եմ ուշադրություն դարձրեք լուսնային ժամերին, քանի որ օրվա կեսը կարող է լինել մեկ այլ լուսնային ժամ, լուսնային օր, մյուս կեսը արդեն մյուս լուսնային օրը։ Եվ այսպիսով, որոնք են բարենպաստ օրերը ատամնաբուժի մոտ այցելելու համար։ Լուսնային 17-րդ, 24, 26, 27, 3-րդ, 4-րդ, 10-րդ եւ 13-րդ օրերը։ Լավ օրեր են ատամնաբուժին այցելելու համար։ Լուսնային 20, 22, 30, 6 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են՝ լուսնային 18, 23, 25, 2-րդ, 5, 7, 8, 9 եւ 15-րդ լուսնային օրերը։ Կարող եք ձեզ մոտ գրանցել օրերը եւ հետո արդեն կարող եք նայել ամենօրյա լուսնային օրացույցը։ Պլաստիկ վիրահատության համար որ օրերն են ավելի բարենպաստ։ Լուսնային 26, 29, 30 եւ 3-րդ օրերը։ Լավ օրեր են պլաստիկ վիրաբուժության համար՝ լուսնային 17, 18, 2-րդ, 4-րդ, 7-րդ, 9-րդ եւ 13-րդ օրերը։ Իսկ չեզոք օրեր են պլաստիկ վիրահատության համար՝ լուսնային 21, 24, 27, 28, 8-րդ, 10-րդ եւ 11-րդ օրերը։ Ծննդաբերության համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 26, 30, 9-րդ եւ 11-րդ օրերը։ Լավ օրեր են ծննդաբերության համար՝ լուսնային 19, 24, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 6-րդ, 13-րդ եւ 14-րդ օրերը։ Չեզոք օրեր են ծննդաբերելու համար՝ լուսնային 5-րդ եւ 8-րդ օրերը։ Թևին կարմիր թել կապելու համար բարենպաստ օրն է՝ լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են կարմիր թել կապելու համար՝ լուսնային 13-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են լուսնային 14-րդ եւ 15-րդ օրերը։ Մնացած օրերին չի կարելի կապել։ Եթե ցանկանում եք հեռացնել խալերը, նաեւ մսագնդերը եւ այլն, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային 17-րդ, 27, 28, 29, 30, 9 եւ 13-րդ օրերը։ Լավ օրեր են խալերի հեռացման համար՝ լուսնային 19, 24, 2-րդ, 5-րդ, 10, 12, 14 եւ 16-րդ օրերը։ Չեզոք օրեր են խալերը հեռացնելու համար՝ լուսնային 21, 23, 26 եւ 4-րդ օրը։ Դեմքի մաքրման համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 27, 29, 3-րդ, 10 եւ 12-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 19, 20, 21, 25, 6, 8 եւ 14-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են դեմքը մաքրելու համար՝ լուսնային 22, 23, 30, 1, 4-րդ եւ 9-րդ օրերը։ Պեդիկյուրի եւ մանիկյուրի համար լուսնային բարենպաստ օրերն են՝ լուսնային 19, 24, 2-րդ, 10-րդ եւ 13-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 26, 27, 28, 30, 6, 12 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 21-րդ, 23, 4-րդ եւ 9-րդ օրերը։ Եթե ցանկանում եք վարկ վերցնել, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային 21, 23, 27, 4-րդ, 7-րդ եւ 14-րդ օրերը։ Լավ օրեր են վարկ վերցնելու համար՝ լուսնային 17, 22, 25, 6, 8, 9, 10 եւ 15-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են՝ լուսնային 18, 19, 20, 26, 29, 30 եւ 12-րդ օրերը։ Խանութ բացելու համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 17, 20, 21, 24, 26, 30, 4, 6, 15 եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են խանութ բացելու համար՝ լուսնային 19, 23, 28, 8, 11 եւ 14-րդ օրերը։ Չեզոք օրեր են խանութ բացելու համար՝ լուսնային 22, 25, 1, 2, 3, 7 եւ 10-րդ օրերը։ Եթե ցանկանում եք բանկային հաշիվ բացել, ապա բարենպաստ լուսնային օրերն են՝ լուսնային 18, 29, առաջին, 10 եւ 12-րդ օրերը։
Լավ օրեր են լուսնային 22, 23, 6 եւ 15-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 19, 25, 26, 28, 2-րդ, 8-րդ, 13-րդ եւ 16-րդ օրերը։ Դատական գործընթացների համար բարենպաստ օրերն են լուսնային 18, 21, 23, 25, 27, 6-րդ, 9-րդ եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են դատական գործի համար լուսնային 22, 30, 12 եւ 15-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 10-րդ եւ 11-րդ օրերը։ Ֆինանսական ցանկացած գործարքների համար բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 21, 23, 24, 28, 29, առաջին եւ 5-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 25, 27 եւ 11-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 8-րդ, 12-րդ եւ 16-րդ օրերը։ Նոր որևէ բիզնես սկսելու համար լավագույն լուսնային օրերն են ամենաբարենպաստ օրերը՝ լուսնային 5-րդ, 6-րդ, 7-րդ, 9-րդ եւ 11-րդ օրերը։ Լավ օրեր են բիզնես բացելու համար լուսնային 4-րդ, 8-րդ, 10-րդ եւ 12-րդ օրերը։ Իսկ չեզոք օրերն են լուսնային 17, առաջին, 2-րդ, 3-րդ, 13, 14, 15 եւ 16-րդ օրերը։ Հարցազրույցի հետ կապված բարենպաստ լուսնային օրերն են լուսնային առաջին, 2-րդ, 5-րդ, 6-րդ եւ 7-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 26, 27, 28, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 9-րդ, 10-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 23, 24, 25, 29, 30, 11, 12 եւ 13-րդ օրերը։ Եթե ուզում եք վերանորոգում սկսեք, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 7-րդ, 8-րդ եւ 9-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 28, 29, 30, 4, 5, 6, 10, 11, 12-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 25, 26, 27, առաջին, 2-րդ, 3-րդ, 13, 14, 15-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել ավտոմեքենա, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 18, 23, 30, առաջին, 3-րդ, 4-րդ, 7-րդ եւ 8-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 21, 2-րդ, 5-րդ եւ 9-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 17, 20, 22, 25, 6-րդ, 12-րդ եւ 14-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնել կենցաղային տեխնիկա, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 29, 7-րդ, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 18, 20, 22, 28, 8 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 21, 23, 24, 27, առաջին, 4-րդ, 5 եւ 15-րդ օրերը։ Ամուսնալուծության համար բարենպաստ օրերն են լուսնային 20, 24, 9 եւ 12-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 21, 23, 27, 28, 10, 13, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 18, 19, 25, 26, 6, 7 եւ 11-րդ օրերը։ Ամուսնության համար բարենպաստ օրերն են լուսնային 23, 7 եւ 15-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 17, 19, 22, 25 եւ 18-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 29, առաջին, 3-րդ, 5, 6, 8 եւ 12-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ինչ-որ մեկի հետ ծանոթանալ կամ ժամադրության գնալ, ապա լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 12, 13 եւ 14-րդ օրերը։ Եվ իհարկե լավ օրերն են լուսնային 17, 9, 10, 11, 15 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 18, 19, 20, 30, 6, 7 եւ 8-րդ օրերը։ Եթե որոշել եք հաշտվել ձեր սիրելիների հետ, ապա բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 4-րդ, 5, 6, 10, 11, 12-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որ կարող եք փորձել
Լուսնային 17, 27, առաջին, երկրորդ, երրորդ, 14-րդ և 13-րդ օրերը։ Հոնքերի և թարթիչների շտկման համար բարենպաստ օրերն են։ Լուսնային 17, 18, 26 և 6-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 28, առաջին, երկրորդ, չորրորդ, 5-րդ, 8-րդ, 10-րդ, 13-րդ և 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 20, 24, 27, 30, 7 և 12-րդ օրերը։ Մազերի կտրման և ներկման համար ես ամեն օր ասում եմ, անգամ մեկ օր առաջա տեղադրված բոլորը ալիքում, նաև կարող եմ ասել, որ եթե ինչ-որ շփոթմունքներ կան, որևիցե ամսաթվերի հետ կապված, գիտեք, որ մեկ տարվա ես արդեն պատրաստել տեղադրել եմ ալիքում, հնարավոր է, որ այնտեղ մի քանի օր այս ու այն կողմ լինի, բարերիս մեջ նաև մեկ այլ ամիս լինի, ոչինչ, ներող եղեք, դուք իմացեք, որ այդ ամսվա մասին է խոսքը, որովհետև մենք ամեն ամիս ունենք, նույն լուսնային օրերը, պարզապես կարող են տարբեր օրեր ընկնել դրանք, թե չէ, բոլոր 30 լուսնային օրերը գոյություն ունեն ամեն ամսվա ընթացքում։ Այս անգամ այսքանը, եթե ցանկանաք որևիցե ավելացումներ, կարող եք ինձ գրել, չնայած շատ հարցերում նաև գոյություն ունի անձնականը, որովհետև ինչքան էլ որ լուսնային ասում է վիրահատություն, դուք պետք է հասկանաք ձեզ անձամբ, ձեզ կարելի է թե ոչ։ Այսքանը, լավ եղեք։